Արաբոյի Սպիրյանը ընտանեկան հարցերի մասին միշտ պատկառանքով է խոսում, սակայն իր հրապարակումներում բավական զուսպ է այդ հարցում։ Այսօր նրա ընտանիքում տոն է, նշում են Արաբոյի տիկնոջ, Նարինեի տարեդարձը։ Երկիչը բացառիկ հրապարակում է արել, հանրայինորեն շնորհավորելով կնոջը։ Նա տեղադրել է իրենց լուսանկարներից մեկը, որ ինքից գրել է հետևյալը. «Բարով ես ծնվել, ճակատագրով իմը, իմ ամենամոտ, իմ միակ սեր, իմ աշխարհ, աշխարից դուրս, ուզում եմ, որ մի շպտաս, կյանքդ լեցուն լինի անհամար երջանիկ պահերով, շնորհակալ եմ քեզ մեր հրաշք ծագուկների համար, ինձ այդքան երջանկացնելու համար, ծնունդդ շնորհավոր, իմ Նարինե»։ Հավելենք, որ զույգը երկու դուստր ունի, առաջարկում ենք դիտել նաև նրանց մի քանի այլ լուսանկար։